դիռքներ կործնում բոլոր արձակումները որ կազմակերպում էր լիտվայի հավաքականը կենտրոնով կարլեն մկրճյան չէր դիմավորում իհես կարծում որ դա հենց խաղային պրակտիկայի բացակայությունից է այսպիսի վիճակը կարլեն մկրճյան այստեղ մի ուրիշ բան էլ կա իսկ մարջի չի տեսել իհարկե տեսել է իսկ մենք այլ entrank ունենք Ուal introk mi gucsev այս բայ դրությամբ չէ, բայց եթե այսպես շարունակվի կարելի է ակտա։ <դդդ> <դդ> Ես շարունակեմ, կներես, մենք Յուրամովսյանին շատ ենք, իհարկե, իրող նրա կարթի ֆուտբոլիստ երևի թե մենք չենք ունեցել ամբողջ հայկական ֆուտբոլի պատմության մեջ արձակողի մասն է, խոսքը ամենայն դեպս երկար տարիներ չենք ունեցել, բայց եթե մենք օրինակի համատենք, եթե մենք Յուրամովսյանից սпасում ենք որոշակի խաղ մակարդակ, հաստատապես Սարկիսովից նման խաղ մակարդակ չենք սпасում։ Բայց Սարկիսել Խաղաց անկան ինչքան կարող էր խաղալ, դա իր մակարդակն է։ Յուրամովս Մովսյանը խաղաց անկան ինչ ինչքան ինքը ուղակի իրանք չնել Հայաստանի հավաքականի կազմում խաղալ։ Ես ուղակի համոզված եմ որ Յուրայի մոտ սկսել է աստղային հիվանդության արդեն պատուղներ երևալ եւ եթե արակ այս ֆուտբոլիստներում ես ցալիս եմ։ Ես կարծում եմ այստեղ շատ ավելի կարեւոր է Հայաստանի հավաքականի գլխավոր մարտի ֆուտբոլային ռեկովերների նայ վդիր քորոշումը որովհետև այդ տաներին պիտի իջեցնել ներքև այդ տաներին պիտի բացատրել որ իրենք ինչի հասնում են դա հայաստանի ազգային ավակականի միջոցով է հասնում եւ շատ ավելի կարեւոր է հավաքականում խաղը անգամ ընկերական խաղը անգամ լիտվայի հետ անգամ պարտվելով 1:0-ով անգամ մետալուրգում կրասնադարում եւ այլ եւ այլ մի շարք թիմեր Հայեն կարծիկն է իմ կարծիկթել շատ նման է քո կարծիկին ես հենց դրանից ես ես ընդհանրեն որը մենք տարածք առաջ ենք առաջատար բոլիստերից այո մենք պետք է պահանջենք առավելագույն այս խաղում որովհետեւ երբ պարտվում ենք 0:1 հաշվով Հենց քո թվարկած ֆուտբոլիստները պետք է առաջ տանային։ Ինչ թե <ýzý> իսկ եթե նրանք առաջ տանային, նույն կարեն Իսրայելյանն, նույն Վարազդատ Հարոյանը իրենք ավելի վստահ կզգան, իրենք շատ լավ ֆուտբոլ կխաղան։ Պատկերացրեք, եթե մենք 2-0 հաշվով հաղթելիս լինենք, որքան վստահ այդ ֆուտբոլիստները կգործեն եւ հիմա որքան հիացմունքով մենք ասենք, տեսեք ինչպիսի նորամուծություններ։ Դուք չստացվումա որ պարտությունը կարելիա բարձել է 2-ի վրա։ Ինչը չի կարելի պարտուքը բարձնել նրանց։ Բայց հետեւանքներ ոչ պարտություն է բարթում է ոչ մի դեպքում այլ հרץ որ նշվում են նրանց սխալները դա բնական է որովհետեւ մարտի կսխալվեցին ընդհանրապես պաշտպանության գիծը կենտրո... չի մասի պաշտպանության գիծը ավելի, ավելի կոնկրետ կասեմ պաշտպանող թիմի կենտրոնական գոտին հայաստանի ավակականի կատարելը պես ծախող է խաղը։ Դա վերաբերում է կենտրոնական գոտում խաղացող բոլոր ֆուտբոլիստներին, որովհետեւ կենտրոնով լիտվայականը, որը ասում եմ երկու փոխանցում երբեմն չէր կարող տալ, եւ ինքնին կարծում եմ շատ երկու արդեն երկրորդ խաղակեսի վերջում այնպես սկսեցին անցնել, որ ուղակի զարմանալի էր եւ դա որտեն դիմավորող չէ, շատ ծանր տպավորություն էր թողնում, անգամ նրանից հետո երբ Կարլեն Մկրճանը դուրս եկավ խաղադաշտից, դրանից հետո նույնպես ծանր տպավորություն ու կար։ Ես ուղղակի ասեմ, որ մերքես խա շատ կարևոր է որովհետև մտածելու տեղ կունենան եւ մարզիչները որովհետև մենք խոսեցինք այլենտրանքից իսկ ինչու մենք այլենտրանք չունենք եթե ֆուտբոլիստը ղաղում է այսքան ված այլենտրանք միշտ էl կա որ իհարկե որովհետեւ այդ կարել դնել ավելի ված որակի ֆուտբոլիստ, բայց որը կունդերնի հոկի կդեմ աշխարհականում բանով։ Այո, իհարկե, եւ եւ մենք տեսել ենք, որ Նույն Կարեն Մկրճանը, երբ խաղում էր վերջի վերջը Սերենդա փոխություն Հայաստանի ազգականի ինչի ֆոնի վրա տեղի ունեցավ, այն բանի ֆոնի վրա, որ Հայաստանի առաջնություն խաղացող ֆուտբոլիստներ ավելի մեծ ցանկությամբ են խամքան նրանք, ովքեր արդեն դուրս են եւ վետերան են։ Այո։ Եվ այդ սերենդա փոխությունը այդ որակների տարբերությունը զգացվում է այդ այն ժամանակ, երբ միշտ էլ կարելի է գտնել ֆուտբոլիստով ճյուղական շուկայից այսինքն էս կսած որ այդ երիտասարդ ֆուտբոլիստները մեր առաջատար արդեն ունենան եթեวิต էկոններ, որոնք վտանգ ստեղծում են, և իմ կարծիքով ոչ մեկ եւ նորեկներին կարելի է փոխարինել եւ վետերաններին կարելի է փոխարինել եւ այն ֆուտբոլիստներին, որոնք մի քանի տարի են խաղում, 2-3 տարին խաղացել, իմ կարծիքով սա մարզչական շտաբի համար բավական մտածելու առիթ է եւ մարզիչները պետք է մտածեն, պետք է փորձարկեն։ Վերջիվերջո մենք հաստատացանք, որ այո, Պաղեստինը նստարան մեզ չունենք։ Մենք երկար պաղեստիներն են նստանի մեզ, մենք դա գիտենք մինչ այդ էլ բայց ստացվում է որ մենք ողբերգության եզրին ենք կանգնում երբ այդ հիմնականացնում ֆուտբոլին սկսում են վատ խաղալ մենք կարծում եմ պետք է կարելի ավելի համառած փորձել իհարկե շատ սակավ է ոմեր ընդրությունը Մենք ցոլོས་ դա հասկանում ենք, բայց այն վիճակը չէ, որ ընդհանրապես մենք ունենք ընդրկում այնպես, ասեմ, որ գիտես, ես ոգակ էստեղ ավելի շատ կարևում եմ, մենք ունենք այն ընդրկումը, ինչ ունենք։ Մենք ունենք այն խանակի ֆուտբոլիստները, ինչ ունենք, երկնքից ֆուտբոլիստներ չեն ունենք։ Իհարկե, մենք ինքներս մեզ տարբերակներ ունենք, հավաքականوں ֆուտբոլիստներ, նույն կենտրոնական պաշտպանի։ Ես կարծում եմ, բոլորն նրանք, ովքեր ֆուտբոլով հետաքրքրվում են, հայկական ֆուտբոլով։ Ե Բայց ազգային հավաքականի հարաբես գլխավոր մարտի տարբերվում է բոլորից այն բանով, որ ինքն է որոշումով պիտի լինի։ Հետևաբար մենք էլ պիտի Տեսեովհա նրա կարծիքը ամենակարևորն է եւ մենք պետք է շարժվենք հստ նրա ընտրության։ Բայց բայց առաջատարների պատրաստվում խորուրդ տալ ազգային հավաքանի մարտին։ Խորուրդը մարտի չէ, բայց եթե մենք արմենիջան, եթե մենք մոտ ամբողջ 1 տարի հերոսացրեցինք մեր ֆուտբոլիստերին, այն թիմին, որը հաղթեց Սլովակիային, որը չպարտվեց Մակեդոնիային, որը հաղթեց Ան ինչենք ստանում ենք տեսած ֆուտբոլից եւ հերոսացրեցինք նույն Յուրա Մովսյանին, Գևոր Ղազարյանին, Կարլեն Մկրճյանին, Մարկոս Պիզելին ամբողջ թիմին, ապա նրանք պատրաստ պիտի լինեն ված խաղի դեպքում ամենաված արձագանքները ստանալ Հայաստանից։ Եվ դա ոչ թե պիտի լինի նա անց նկատմամբ ված վերաբերմունք։ Կավլիցի, այստեղ ավելի կարևոր է որ նա հասկանա, որ այդպես էլ կարող է լինել կարո� եւ միգուցե հիմա ես ված բան եմ ասում բայց միգուցե լավ էր որ մենք լիտվայում ապարտվել էինք խոշոր հաշվով այսպեսի ված խա որովհետեւ մենք տեսանք ինչ կարող է լինել անդորայի խավի հաստատ այսպես չի լինելու որովհետև մենք տեսանք այս բացերը այո այս բարձր իզի էթ հանդորը խայթակական եթե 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 կարծեք ինչ-որպես լրացնել այդ բացերը եթե մենք այլևս փորձելու հնարավորություն չունենք չէ ուղղակի պետք է ֆուտբոլիստների հետ ֆուտբոլիստների հետ ես չգիտեմ միջոցները թող գտնել գլխավոր ու մարզի չի միջոցները թող գտնել ֆուտբոլային ղեկավարները բայց այն ֆուտբոլիստները որոնք հայաստանի ազգային հավաքականին միգուցե ոչ ճիշտ խոսք եմ ասում ամեն դեպքում պարկեն ենք պիտի ազգային հավաքականում խաղան գոնե այնպես ինչպես խաղում են իր թիմերում եթե ոչ շատ ավելին պիտի վերանա աստղային հիվանդությունը եթե դու հակնում ես ազգային հավաքականի მარզաշապիկը եթե լիտվայի նկատմամբ այդպիսի վերաբերմունք կա դուք պատկերացնում եք ինչ վերաբերմունք կարողալ լինել 안դորայի նկատմամբ իհարկե այստեղ չեմ կարծում որ մեր ֆուտբոլիստերի ворակները պակասեցին շատ կարճ ժամանակ ու ուղղակի նրանք հոկեյ խաղաները ոչ թե համենայնք այս համենայնք իրական դրական բաննային էր որ սա եղավ անկերական խաղը այո դա դրական էր եւ գիտեք ինչ եղավ եղավ ոչ շատ ուժեղ թիմի այդ պայքարում ե հերբեն կարող ենք ասել դե դիմացին ուժերը ստացված այնպես ինչպես ստացված այս թիմին մենք այսօր 3 կարող են եւ ցանկանում ենք հաղթել պարտվելու իրավունք ունեին։ Մենք կարող ենք իրավունք ունենք։ Տարվա սկզբում խաղացինք Վրաստանի ավակադեմիան, որը շատ ավելի բարձր կարգ դիմերքան լիթվայի ավակադեմիան, եւ մենք ավելի պատվախնդիր ֆուտբոլ խաղացինք եւ լրիվ հավասար հնարավորություններով ուղակի պարտություն եղավ 2-1 հաշվով։ Եվ այնտեղ դեռ մրցաշրջանը մնում է կարճ։ Եվ մեծ հաշվով վրացների համար էլ մեծ նարկած չէ։ Մեծ հաշվով Եվ ինչքան պահունենք վրաստաների խաղի ֆուտբոլ խաղում են։ Եվ մեծ հաշվով ես ուղղակի մի բան ասեմ, այս տարի Հայ ոչ մի հښتանակ մեկ ոչ ոքի եւ երեք պարտություն սա մեր վիճակագրությունն է եւ սրա մասին մենք հիշելով ենք մտնում ევրո 2012-ի ընդհանուր կանプールին եւ կարծում եմ հիմա արդեն մենք այդ մեր նվաճումները ելեցինք հաստրեցինք այնտեսի մակարդակի որ չենք կարող ասել, որ մենք ինչ-որ շատ լուրջ բանի հասել ենք։ Ահա այս գալիք երկու հանդիպումից հետո նորཔարս կլինի վերջնականապես մենք ձևավորեցինք ձեվավոր, այս հավակնի թիճը։ Իհարկե մենք ասում ենք եւ չենք հրաժարվում այդ խոսքից, ես անձամբ չեմ հրաժարվում, որ Հայաստանը կան այս ամբողջ ընթացքում անգամ Ռուսաստանի այդ վերջին հանդիպման եւ առավել եւս Ռուսաստանի այդ վերջին հանդիպման բարձրակարգ ֆուտբոլեր խաղ, եւ այդ ֆուտբոլը տարբերվում է նախորդ մրցական փոլերից։ Բայց հիմա արդեն այդ կարծիքը վերջնականացնելու եւ ամ դեռևս Անդորայի մասնյա արկե բոլորը մտածում են Անդորա էլի, բայց ես մտածում եմ որ գուցե անհատական վարպետություն եւ այլն կարող են մեզ Անդորային ոկնել հաղթել, բայց նման խաղով։ Ինչպես մտածում են գլիտորիի խաղը։ Այո, բայց նման նման խաղ գնալ Սլովակիա, ես կարծում եմ կտրուկ ինչ-որ բան պետք է փոխել։ Նշենք որ ընդհանրապես 3 ուղիղ 3 շափատ է մնում Անդորա-Հայաստան հանդիպումից 3 ուրփաթ հետո օգոստոս-սեպտեմբերի 2-ին լինելու է Անդորա-Հայաստան հանդիպումը որ այդքան շատ ժամանակ չկա։ Մենք դեռ չգիտենք Բերեզովսկին այդ ընթացքում կվերականնվի խաղային փորձ կուտակի թե ոչ։ Մենք չգիտենք Ռոբերտ Արզումանյանը վնասվածքից կարողչանա ամբողջապես թե ոչ։ Հետևաբար այս տարբերակը։ Եթե չգիտենք Աստվասչանի ելում հետ կարող ենք սպասել։ կարող է վնասվածք ստանալ։ Հետևաբար մենք միշտ պիտի կարողանանք մտածել, որ բոլոր առաջատարները չպիտի լինեն այս խաղում։ Կարող են լինել առաջատարներ, որոնք վնասվածք կստանան եւ մենք ունենանք այլ տարբերակներ։ Այդ առումով Լիդվայ խարը ես կհամարում եմ Երևի վերջին երկու տարվա մեջ ամենակարևոր հանդիպումներից մեկը կարևոր Osmani, է նա որ, որ բահականին շատ վերլուծությունների եւ հետեւանքների խնդիրները առաջ տալիս որոնք մեր հավաքականի մարզիչները պետք է լուծեն հակառակ դեպքում ես համոզանեմ որ մենք անելիկ չունենք սլովակիայում այո հիմա իրոք մտածելու համար շատ քիչ ժամանակի մնացել առաջինա ով այդ ուղղությամբ պետք է արդեն սկսել է աշխատանքներ կատարել Վարդան Մինասյանն է նրանն է որոշումը եւ նա պետք է հասկանա թե ինչպես թիմին դուրս բերել հոկեբանական այս վիճակից միակ բացասական կողմը այս առումով այն է որ Վարդան Մինասյանը ոչ բոլոր ֆուտբոլիստների հետ է անմիջական շփում ունենալու այդ խաղից առաջ պետք է նայել նրանց խաղերի հերոստատեսությամբ կամ միգուցե ստադիոնում եւ արդեն ուսումնամարզական հավաքի ժամանակ շատ կարճ ժամանակ հատվածում այդ ամենը իհարկե ինչ որ բաներ կփոխվեն մինչեվ այդ ես կարծում եմ ֆուտբոլիստներն էլ պետք է մտածեն ա ինչ որ բան փոխել մազին մարզիչներն են շատ կարևոր է այստեղ մարզիչների դերը որովհետեւ Վարդան Մինասյանը հիմա բավական բարդ կատուսյան մեջ հայտնվելով իմ կարծիքով